Արցախում այսօր սկսվել են վնասված գազի խողովակի վերանորոգման աշխատանքները։ Արցախի տեղեկատվական շտաբի փոխանցմամբ աշխատանքները իրականացնում է ադրբեջանական կողմը։ Համաձայնություն է ձեռք բերվել, որ կար ժամկետներում Արցախում գազը կվերականգնվի։ Արցախի պետնախարարի մամուլի խոսնակը տեղեկությունը հաստատեց, բայց չհստակեցրեց, թե ովքեր են բանակցել և ինչպես է հնարավոր եղել համաձայնության գալ մեկ շաբաթից ավելի գազատարին մոտենալ չթույլատրող Ադրբեջանի հետ։ Համաձայն հաղորդագրության բանակցությունները ընթացել են Հայաստանի կառավարության և ռուս խաղապաների աջակցությամբ։ 9 օր շարունակ գազի բացակայությունը Արցախի ողջ տարածքում բազմաթիվ խնդիրներ է ստեղծել՝ հացի արտադրությունից, ջեռուցումից մինչև ծանրաբեռնվածության պատճառով հոսանքի պարբերական անջատումներ։ Ցրտի պատճառով երկու շաբթի օրվանից Արցախի դպրոցներում դադարեցրել են դասերը։ Մայր գազատարի վնասված հատվածը Ադրբեջանի հսկողության տակ անցած Շուշի Լիսագորի հատվածում է։ Ինչպես Ստեփանակերտի բնակիչ Աշոտ Ավանեսյանը ազատությանը փոխանցեց, իրենց տեսանելի չէ աշխատանքներն այս պահին ընթանում են, թե ոչ։ Մինչ այս պահը գազամատակարարումը չի վերականգնվել։ Ասացին էս երկու օրվա ընթացքում էլ ավելի կոնկրետ բան չեն ասում։ Մենք էլ այսօր ճիշտ ասած սպասում ենք արդեն։ Դեռ չունեմ, հիմա ստուգել եմ նոր, չկա։ Հայաստանի խորհրդարանի ընդդիմադիր երկու խմբակցությունները պատիվ ունեմն ու Հայաստանը դեռ վերանորոգման մասին լուրերից առաջ նախաձեռնել էին հրատապ նիստ այս թեմայով, որը նախագծի հիմնական զեկուցող Տիգրան Աբրամյանի փոխանցմամբ շարունակում է մնալ իրենց օրակարգում։ Արցախը էներգետիկ ճգնաժամի մեջ է և մենք խնդիրը միայն տեսնենք ոչ միայն այսօր ստեղծված իրողությունների պայմաններում, այլ ակնհայտ է, որ Ադրբեջանը նաև հետագա ժամանակահատվածում հնարավորություն ունենալու և արդեն ցույց է տվել, որ նա կիրառելու է այդ գործիքները Արցախում ապրող մեր հայրենակիցների վրա ազդելու և Արցախի և Հայաստանի հետ կապված հարցերում, այսպես ասեմ, զիջումներ կորզելու համար։ Պաշտոնատար անձինք, ովքեր այս հումանիտար իրավիճակի հետ կապված սոցիալ-տնտեսական կամ ենթակառուցվածքային առումով առնչվում են կամ ի պաշտոն է պետք է առնչվեին Արցախի անպատասխան մարմինների հետ, պետք է նաև բացատրություն ներկայացնեն, թե ստեղծված իրավիճակում ինչ կարելի են իրականացրել, որպեսզի ժամանակին կանխեին նմանատիպ իրավիճակը, ինչ են կանելու հետագայում, որպեսզի նման իրավիճակի առաջ Արցախում ապրող մեր հայրենակիցները այլևս չկանգնեն։ Ընդդիմադիրները առաջարկում են ազգային ժողովի մարտի 22-ի հերթական նիստերի ընթացքում հրատապ քննարկել Արցախում գազատարի վթարից հետո առաջացած հումանիտար խնդիրները։ Անհրաժեշտ պատգամավորների թվի 1/4 ստորագրությունները ընդդիմադիր երկու խմբակցություններն առանց իշխանականների կարող են ապահովել։ Կվորում ապահովելու խնդիր ևս չկա, քանի որ քննարկումը կազմակերպվում է հերթական քարորյայի նիստի ընթացքում։ Որպես հարակից զեկուցողներ կառավարությունից հրավիրվել են արտգործնախարար Արարատ Միրզոյանն ու փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Այս երկու շաբթի ազգային ժողովի խորհրդի նիստում պետք է որոշվի նիստը դրմբաց, թե դրմբակե լինելու։ Հայաստան խմբակցությունից Արամ Վարդևանյանն ասում է, շատ կարևոր է, որ Հայաստանը համարժեք արձագանքի Արցախում ստեղծված հումանիտար ճգնաժամին։ Անօրինական կերպով Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված հայկական տարածքներում, որտեղ անցնում է գազի խողովակը, վնասվել է հենց ադրբեջանական, այսպես ասենք, առերևույթ ադրբեջանական զինված ուժերի ներկայացուցիչների կողմից, և մարտի 8-ից սկսած մինչ օրս Արցախում հազարավոր մեր հայրենակիցները զրկված են առհասարակ ջեռուցման հնարավորությունից, այնտեղ հիվանդանոցները նույնիսկ զրկված են ջեռուցման հնարավորությունից։ Ես ինքս մի քանոր առաջ Արցախում էի, իմ աչքով եմ տեսել, թե ինչպես օրինակ հիվանդանոցում, որտեղ կան 40-ից ավել պացիենտներ, մանկական հիվանդանոցի մասին էր խոսքը, առհասարակ զրկված էր ջեռուցման հնարավորությունից։ Իշխանական խմբակցությունից քննարկմանը մասնակցել չմասնակցելու վերաբերյալ մեկնաբանություն ստանալ չհաջողվեց արտգործնախարարությունից և փոխվարչապետի Գրասենյակից ևս տեղեկություն չփոխանցեցին, որպես հարակից զեկուցողներ 3 շաբթի խորհրդարանում ներկայանալու են, թե ոչ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը դեռ նախորդ 5 շաբթի կառավարության նիստին հայտարարեց, որ զերծ կմնա Արցախում ստեղծված իրավիճակին գնահատական տալուց։ Այս պահին գնահատականներ չտանք, պարզապես արձանագրենք, որ կա այդպիսի իրավիճակ։ Մինչ հրատապնիստ ընդդիմադիրներն այս երկու շաբթի նաև խորհրդարանական լսումներ են կազմակերպել Արցախի շուրջ վերջին զարգացումների թեմայով։ Այս քննարկմանը հրավիրված էին նաև Արցախի պաշտոնյաներ և հանրային գործիչներ։